Բարև ձեզ։ Առաջին լրատվականի եթերում նորից դիսկուրսն է, որը իրականացվում է բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Օրերս հասարակական քաղաքական քննարկումների կենտրոնում հայտնվեց Սանահինի վանքի խնդիրը, իսկ այդ քննարկումներն էլ շատ արագ վերածվեցին հայ առաքելական եկեղեցու հետ կապված քննարկումների, ընդ որում բավական բուռն քննարկումների։ Դրանք ընդհանուր հանգեցրեցին ամենայն հայոց կաթողիկոսի հրաժարականի պահանջով Facebook-յան ինչ-որ ակցիայի։ Եվ ընդհանրապես վերջին շրջանում հայ առաքելական եկեղեցին կարծես թե հայտնվել է բավական բուռն քննադատության ալիքի տակ, որը պարբերաբար ակտիվանում է, հետո նվազում, եւ այդ կապակցությամբ այդ քննարկումների, այդ գործընթացում առկա միտումների շուրջ խոսելու համար մենք այսօր դիսկուրսի եթեր ենք հրավիրել Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբան Հայր Շահե Աբեղա Անանյանին եւ Religions AM կայքի հիմնադիր Ստեփան Դանիելյանին։ Հիմա մանավանդ այս օրերին, որ այս աղանների մեծ-մեծ հարցը կա, ես կարծում եմ եկեղեցին մի քիչ ավելի պետք է ստապ լինի և ավելի իր աշխատանքը մի քիչ ավելի ուշեղացնի, որովհետև տեսնում եք ինչ ա կատարվում։ Ընդհանրապես, առաջնահերթը կարծում եմ աղանների դեմ պայքարն է, դրան պետք է բոլորս միանանք։ Ճիշտ ասած, այդքան շատ չեմ հաճախում եկեղեցիներ, բայց չի բավարարում, որովհետև, չգիտեմ, երևի չեմ տեսնում այն ամենը, ինչ որ իրանք պարտավոր են անել ու չեն անում։ Եկեղեցին հիմա ինչքան շատ ռոպագանդա անի կամ զբաղվի, այնքան կարող է հակազդեցություն առաջացնել։ Հիմա օրեկանիշով նոր բաներ են ծրացուց նարում, նոր օրենքներ են, ադատներ են մցնում, որը հակասում է նախորդ կաթողիկոսի։ Ես խորը համատացյալ եմ եւ առաքելական եկեղեցին անպայման գնում եմ, բայց թե իր գործնեությունը թե նրանք ինչ են անում, ես այդպես չեմ կարողացել եւ դնանական չեմ կարող տալ։ Շատ է թուլացել, առաջ ավելի հզոր էր, ավելի կայուն եկեղեցին, քանի այսօր այդ 4 գմբեթանոց եկեղեցին ես կանգնածա։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Հայր Շահե, կուզեմ առաջին հարցը ձեզ տալ, ի՞նչն է պատճառը ձեր կարծիքով, որ հայ առաքելական եկեղեցին վերջին ամիսներին եւ ընդհանրապես կարծես թե վերջին 2-3 տարիներին պարբերաբար հայտնվում է այսպես հասարակական քննարկումների ալիքի կատարին եւ հիմնականում աստիճանաբար սրացող քննադատության ներքո, արդյոք սրա պատճառները միայն գտնվում են եկեղեցուց դուրս ընկալումներում, թե եկեղեցին ինքը տալիս է քննադատության բավական շատ առիթներ։ Չի ուզի բացարձակ պատասխանել, որովհետև երկու դեպքում էլ անշուշտ, երբ կա քննադատություն, երբ կա առիթ քննադատության, անշուշտ կան եւ ներքին եւ արտաքին պատճառներ, չի կարելի բացառել եւ միայն արտաքինով պայմանավորել։ Եվ դա ինչ որ առումով նաեւ դրական է, որովհետև իր ձևավորման առաջին օրերից եկեղեցին ինքը իր բնույթով իր առաքելության բաց է եղել ցանկացած քննադատության դեմ։ Ուրիշ բան է, որ դրվել են արեստական խոչընդոտներ եւ սահմանափակումներ, բայց մի շատ կարևոր հանգամանք եւ պատճառ կա, որ մենք պետք է գիտակցենք եւ քաղաքացիական հասարակության ձևավորման ճանապարհին գրեթե բոլոր, քիչ թե շատ քաղաքակրթված հասարակությունները եւ պետություններն անցել են, դա օբյեկտիվ եւ կառուցողական քննադատությունն է։ Օրինակ, ձեր ասած հասարակական քննարկումների մեջ ես շատ հաճախ շատ առողջ ձայներ եմ լսում եւ շատ ուրախալի է, բայց շատ հաճախ նաեւ ապա տեղեկացված եւ հաճախ նենք կերպով խեղաթյուրված ինֆորմացիա, որ հարիր չէ ոչ Հայաստանում ազատ խոսքի եւ մամուլի առկայության մտահոգված մարդկանց ջանքերի եւ ոչ էլ այն մարդկանց համար, ովքեր իրոք այս օրերին մտահոգված են Հայաստանում ստեղծելու բաց, ազատ եւ որ ամենակարևորն է ճիշտ քննարկում, այսինքն կառուցողական քննարկում։ Օրինակ, դուք վերեցիք, որ Facebook-ում, սոցիալական կայքում կազմակերպվել էր ամենայն հայոց հայրապետի մի տեսակ հրաժարականը պահանջող ակցիա։ Լավ, եթե 1700 հոգի ինչպես նշվում է, չնայած ես այդքան էլ չեմ հավատում այդ թվերին, որ նշվում է, որ դեմ են եղել քննարկմանը եւ այլն եւ այլն, բայց պետք է մեկ բան հստակ գիտակցել, որ այդ քննարկումները կամ այդ հրաժարական պահանջող մարտիկ պետք է նախ եւ առաջ նայեն, թե իրենք այս հասարակության մեջ եւ իրենց կյանքում եւ ընդհանրապես իրենց շուրջը ինչքանով են կառուցողական, ինչքանով են կարողանում իրենց քննադատությամբ եւ արտաքին եւ ներքին Հայաստանի քաղաքականության մեջ, հասարակության մեջ օգուտ բերել։ Եթե նստենք եւ քննադատենք, ես կարող եմ նստել իբրև հոգեորական
այնպիսի մի հոդված գրել, որ կարող է շատ բոլոր թերթերնալ գրեթե կկամենան տպագրել, որովհետև ցնցող կլինի։ Բայց դա ինչքանով կարող է կառուցողական լինել մեզ համար, իբրև մարդ, իբրև հոգևորական եւ հասարակության համար, իբրև հավակնություններ ունեցող, որ եվրոպական քաղաքացիական հասարակություն։ Եվրոպական քաղաքացիական հասարակության եւ ազատ մամուլի հիմնադիրներից մեկը, Լմոնդի խմբագիրներից մեկը մի շատ հետաքրքիր արտահայտություն ունի։ Քննադատության սահմանը Սենագետի սահմանն է, որտեղ այն երբեք չի վերջանում։ Քննադատության ազատությունը Բաստիլն է, որովհետև Բաստիլից սկսվեց Ֆրանսիայի ազատությունը։ Տեսեք ինչ երկու հակադիր եզրեր, եւ ազատությունը եւ սահմանափակումները, դրանք օրենքի ուժ ունեցող հասկացություններ են մեր կյանքում, մեր իրականության մեջ։ Մենք պետք է դա հստակ գիտակցենք եւ երբեք չմտածենք, որ մեր քննադատությամբ, եթե մենք տեսնում ենք մի բան, եթե մեզ ասվում է մի բան կայքում կամ մամուլի մեջ, կամ մենք գիտենք, դա կարող է բացարձակ ճշմարտության տեղ անցնել, եւ դա մենք կարող ենք դրանով քննարկելով կամ դրանով մեր լուման վերելով նպաստել կառուցողական քաղաքականությանը։ Դա կարող է նույնիսկ կապկան դառնալ։ Ներողություն, իսկ որն է քննադատության, այսպես ասենք, պայմանական իրավունքի սահմանը, այսինքն քննադատողը ինչ գործ պիտի արած լինի, ինչ կառուցողականություն պիտի ցուցաբերած լինի, որ նրա քննադատությունը համարվի տեղին կամ նա ստանա եկեղեցու հանդեպ քննադատաբար հանդես գալու իրավունք։ Ասեմ, որ օրինակ ինձ համար եւ վստահ եմ շատ շատերի համար, համար մեկ պայմանը դա ինք իր խղճի, իր անձի հանդեպ, իբրև մարդ, հետո իբրև հավատացյալ կամ քրիստոնյա մարդ, եթե այդպիսի սկզբունքներ ունի եւ հավատամք ունի, ճիշտ ինֆորմացիան եւ արդար եւ ստույգ ինֆորմացիան տրամադրելն է հանրությանը։ Ես ցավով արձանագրել եմ բազմիցս ապա տեղեկատվության մի հսկա հեղեղ, թե պատմական առումով, թե տեղեկատվական առումով, թե հասարակ կրոնական գիտելիքների առումով, ընդհուպ միջև այնտեղ, որ ամուսնացյալ հասարակ կանային կաթողիկոսական գահի թեկնածուի ներճակում մամուլով հրապարակայնորեն։ Սա արդեն, գիտեք, անցնում է եւ թույլատրելիության եւ երկիցանկի սահմաններն անգամ, որովհետեւ համար 1 պատասխանատվությունը, սրբազան առաքելությունը, որ ստանձնում է թե մամուլը, թե քննադատողը, թե այն մարդով իրոք մտահոգված է եւ Հայաստանի ներքին վիճակով եւ իր քննադատության գրիչն է ուղում, համար մեկ բանը, որ պետք է լինի մաքսիմում եւ առավելագույնս ճշգրտություն ինֆորմացիայի մեջ, տեղեկատվության մեջ։ Ինձ համար սա շատ կարեւոր գործուն է։ Շատ լավ, պարոն Դանիելյան, դուք հետևում եք այդ քննարկումներին, քննադատությանը, ձեր գնահատմամբ դրանք իսկապես այսպես խայտաբղետ, նաեւ ապատեղեկատվություններ պարունակով եւ ինչ որ խառը վիճակ ներկայացնող մի բան են, տարերային մի գործընթաց են, թե այդ ամենայնի վկայում են հասարակության մեջ տեղի ունեցող որոշակի փոփոխությունների, որոշակի արժեքային վերանայումների մտածողության փոփոխության գործընթացի մասին։ Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար եւ ասել, որ շատ ուրախ եմ, որ այսօր իմ զրոցակիցը Հայր Շահենն է, որի հետ մինչ այսօր ես անձամբ ծանոթ չէի, բայց սակայն շատ եմ լսել եւ շատ դրական են արտահայտվում։ Եվ եթե խոսք է գնում Էջմիածնում հոգեվորականների մասին, այլ ով է այն ինտելեկտուալ հոգեվորականը կամ այն, որ կարող է մեր ապագա եկեղեցու դեմքը լինել, միշտ նշել են Հայր Շահենին։ Չի շապազանցնենք, հա։ Ես ծանոթ չեմ եղել ձեզ հետ անձամբ, դրա համար ես ասում եմ այն, ինչ լսել եմ։ Փոխադարձ հաճույք է, մերսի, շնորհակալ։ Ինչ վերաբերում է ինտերնետին, Facebook-ին, բնականաբար Facebook-ը եւ ինտերնետը դա ինֆորմացիաների չկարգավորված հոսք է, որտեղ լինում է եւ տեղեկատվություն եւ ապատեղեկատվություն, այնտեղ կարելի է ամեն ինչ գտնել։ Սակայն այս վերջի քվեարկությունը բավականին շատ հետաքրքիր քվեարկություն էր, որովհետև նախ մոտ 80% կողմ էին կաթողիկոսի հրաժարականի, մի կողմ դնենք հրաժարական հնարավոր է թե չէ, դա վերաբերմունք է։ Եվ ես նայեցի այդ մոտ 2400-500 հոգի եւ կողմ էին, եւ ես նայեցի ովքեր էին հիմնականում, դա Հայաստանի երիտասարդության ամենաակտիվ հատվածն է, որոնք տարբեր տեղ իրենց դրսևորում են եւ մամուլում, եւ որպես դասախոսներ, եւ որպես գիտության մեջ ապագա ունեցող, նաեւ հասարակական գիտությունների մեջ մեծ մասով այդ դեմքերն են, եւ պաշտպանողների մեծ մասը ոնց որ ովքեր դեմ էին հրաժարականին, այդքան էլ ակտիվ աչքի ընկնող մարդիկ չէին, ունկային նաեւ իհարկե, բայց ոչ մեծ մասը։
Սա ինձ հիշեցնում է 17-20-րդ դարը, երբ որ 17-րդ դարի հատկապես երկրորդ մասը եւ 20-րդ դարի սկիզբը եկեղեցին կորցրեց հայ մտավորականների աջակցությունը, դեմքեր ինչպիսին այն Ռաֆին, Թումանյանը, Լեոն, Տերյանը, Չարենցը եւ այն սա կարելի է թվարկել Աբովյան եւ այլն, հա, ասենք Նալբանդյանի մասը էլ չասած, հյուսիսափայլը, որ իրենց հատուկ հակա եկեղեցական գծի վրա էին։ Եվ ոնց որ սա կրկնվում է, որովհետև խորհրդային ժամանակաշրջանում սառեցում տեղի ունեցավ, մարդիկ կորցրեցին կապը իրականության հետ, եւ այդտեղ եւ եկեղեցին շատ կորցրեց եւ նաեւ փրկվեց։ Հիմա խաղը նորից է սկսվում եւ փաստորեն նույն պատկերն է գալի, այդ վտանգը կա, որը պետք է մտահոգի ոչ միայն եկեղեցուն, այլ նաեւ բոլորին, որովհետև եկեղեցին ոչ միայն հավատացյալների եկեղեցին է, որովհետև սահմանադրություն գրված է, չէ՞, ունի հատուկ դերակատարություն, չէ, եւ ազգային, հա, եւ ազգային եկեղեցի է, եթե ունի ազգային է, то այս ամբողջ ազգի առաջ պետք է պատասխան տա ոչ միայն հավատացյալների եւ նաեւ հատուկ պահանջները լինելու եկեղեցու առջեւ։ Այս առումով է դամիցը շատ լուրջ է, եւ երկրորդը, դուք որ ասում եք, կա շատ մեծ ապատեղեկատվություն կամ նույնիսկ եկեք բառ օգտագործենք անգրագիտություն, հա, եւ եկեք մտածենք ինչի այդ անգրագիտությունը, որովհետեւ ինչ են դպրոցում սովորում, դպրոցում պատմությունը կիսատ է, մեծ մասը նոր իմացավ այս վրացական դեպքերի հետ կապված, որ հա քաղկեդոնական երևույթ կա, հայ քաղկեդոնական երևույթ, որ արդեն քաղկեդոնի սկսած շատ լուրջ գործ բան է, ազդեցություն է ունեցել մեր եկեղեցին, մի զգալի քաղկեդոնական են, մի հայերի մի զգալի հատվածը քաղկեդոնական են, նույն այդ Իվերյան համերը ամբողջովին հայ քաղկեդոնականներն, որ վրացի դարան, նաև նման անհանդուրժողականությունների պատճառով, եւ մարդիկ ոչ միայն անգրագետ են, որովհետեւ իրենք էությամբ են անգրագետ, նրանց դարձրել են անգրագետ, նրանց առջև պատմությունը փակված է եւ կեղծված է, եւ դա հասարակությունը չի մեղավոր։ Կարելի է ասել արդյոք, որ դրանում նաև դերակատարումը ունեցել հայ առաքելական եկեղեցին, զուտ, այսպես ասենք, շահերից ելնելով, զուտ ինստիտուցիոնալ շահից ելնելով։ Իմ կարծիքով այո, հայր շահեն երևի ավելի պրոֆեսիոնալ եւ ավելի տեղյակ ձևով երևի կպատասխանի, բայց մեր պատմագրության մի զգալի հատվածը միտումնավոր երևի ոչնչացվել է, որովհետեւ այնտեղ քաղկեդոնական հատված է եղել եւ շատ հարուստ, եւ նաեւ կարծիքներ կան, որ նույն Մեսրոպ Խորենացին է եղել քաղկեդոնացի, եւ այն կարծիքներ կան համենայն դեպս բավականին հիմնավորված, եւ դա նաեւ միտումնավոր է արվել, եւ այսօր ցավոք սրտի, ոնց որ ես նման տենդենսներ կա, որը ես չէի ցանկանա այսօր խոսալ որոշակի պատճառներով, որովհետեւ դա պետք է լինի ներքին խոսակցություն, գիտեք Վրաստանում ինչեր են կատարում, ես չի ուզի դրա մասի խոսել, բայց այդ տենդենսները այսօր էլ է զգացվում։ Հայշա, եկեղեցին ինքը բաց թողումները, իր բաց թողումների մասին ունի արդյոք ամբողջական պատկերացում, այսինքն համարժեք պատկերացում, թե ինչ բաց թողումներ կան եւ ինչ աշխատանք է կատարվում դրանք լրացնելու ուղղությամբ, եւ մասնարարապես հենց այդ անգրագիտության ապատեղեկատվության առումով դա արդյոք չի գալիս եկեղեցու աշխատանքի նաեւ թերացումների։ Ուրեմն ես, եթե թույլ տաք նախորդ մի դիտարկում անեմ, շատ ճիշտ նկատվեց, որ 19-րդ 20-րդ դարը կարծես թե կրկնվում է, բայց մի էական տարբերությամբ։ Եթե 19-րդ 20-րդ դարում մենք չունեինք պետություն, այսօր մենք ունենք։ Եվ այսօրվա մեր զարգացումները, ազատ խոսքի արտահայտման կամ մամուլի եւ այլն, մենք պետք է որոշակիորեն նաեւ ազգային շահի մասին մտածելով կատարենք։ Սա շատ կարեւոր եւ էական խնդիր է, որտեւ ի վերջո կա ազգային պետական շահ, կա համընդհանուր ազգային մտածելակերպ, եւ այս առումով ես թույլ տվեք չհամաձայնել, բայց 19-րդ 20-րդ դար էականորեն տարբերվում է։ Գալով ձեր հարցին, անշուշտ եկեղեցին միշտ ջանքեր գործադրում է բաց թողումները նկատելու, որովհետև առանց դրա հնարավոր չէ առաջ գնալ։ Գիտեք, օրինակ, բազմաթիվ փոփոխությունները, թե կրթական համակարգում այսօր շատ բուրըն տեղ տվող հոգևորականների կարգալուցությունը եւ այլն, սրանք բոլոր այդ փորձերն են, մի քիչ ավելի համեստ ասելու, որ փորձերն են սրբագրելու համար բաց թողումները։ Եկեղեցին ունի անշուշտ եւ ունեցել է բաց թողումներ, հսկայական բաներ կորցրել է եկեղեցին, եւ այսօրվա ջանքերը վերականգնելու այդ բաց թողածը պետք է պարզապես գիտակցվի նաեւ հասարակության կողմից։ Ես չեմ ուզում դատապաշտպանի դեր կատարել, քավլիցի, որ արդարացի չի լինի, համենայն դեպս հստակ է մեկ բան, որ հասարակության կողմից այսօր պահանջվում է ավելին եւ հաճախ պահանջվում է անարդարացիորեն, որովհետեւ հասարակությունն այսօր, այստեղ ճիշտ նշվեց, ազգային եկեղեցի է, պահանջներ կան, բայց ինչ պահանջներ կան հասարակության այսօր եկեղեցու կողմից, չկան։
Շատերը կասեն, որ ոչ չկան, բայց ես կասեմ, որ կան։ Որովհետև եթե այսօր մենք խոսում ենք եկեղեցու գոյության մասին, մշակութային առաքելության մասին, ազգային առաքելության մասին, սա ենթադրում է երկխոսություն հասարակության հետ, երկխոսություն ազգային բոլոր շերտերի հետ։ Եվ այդ երկխոսության մեջ հնարավոր չէ, որ մեկն ասի, մյուսը քննադատի, այդպես չի կարող լինել։ Երկուստեք քննադատություններ պետք է լինեն, եւ երբ օրինակ եկեղեցին փորձում է հանկարծ փորձ կատարվի օրինակ Facebook-ով կամ որևէ հասարակական վայրում քննադատություն հնչեցնել կամ օրինակ աղանդավորների կամ մնացած շարժումների հետ կապված մի որևէ միտք արտահայտել, վերջացավ, հանդուրժողականության պիտակը պատրաստի։ Բայց հստակ է մեկ փաստ, որ հաճախ հասարակությունը անհանդուրժողականության այս հոսանքի տակ ինքն է սկսում դառնալ անհանդուրժող։ Իսկ արդյոք դա չի գալիս նրանից, որ եկեղեցին հասարակությանը փորձելով ներկայացնել իր պահանջները, չի փորձում մինչև վերջ կամ ամբողջությամբ եւ խորությամբ լսել հասարակության պահանջները եւ համարժեք արձագանքել։ Ոչ միշտ, ոչ միշտ, չեմ կարող հաստատել, որ այո, ոչ միշտ։ Օրինակ նույն գալով նույն այս հարցին, Սանահինի հարցին գալով, որ մի քիչ երևի կանցնենք, բայց ես փորձեմ օրինակ Սանահինի հարցին վստահաբար գրողների եւ արծարծողների 90%-ը տեղյակ չէ այդ հարցի պատմությանը։ Ես վստահ կարող եմ ասել։ Վստահ 100%-ով կարող եմ ասել, որ տեղյակ չեն, պարզապես սա մի հերթական ալիք է, մի տեսակ ստեղծելու այն տպավորությունը, որ ազատ խոսքի իրավունքը մեզ արտոնություն կամ հավակնություն է տալիս ավելի դեմոկրատ երևալու։ Ես ինքս էլ դեմոկրատի եւ քաղաքացիական հասարակության մեծագույն հավատացողներից մեկն եմ, բայց այդ հասարակության մեջ կան որոշակի սահմանափակումներ, որոնք արծարծվում եւ առնչվում են մեր հասարակական, ազգային, պետական շահի հետ։ Մի կողմ թողնենք պետության եւ մնացած հասարակության թեր եւ դեմ կողմերը, թերություններն, առավելությունները, դրանք այսօր այս պարագային էական չեն։ Սակայն եկեղեցին շատ հստակ գիտակցում է, որ հասարակության հետ իր երկխոսությունը պետք է լինի երկուստեք հստակ դիտակցված։ Ես ասում եմ եւ կրկնում եմ, որ եկեղեցին ունի անշուշտ բաց թողումներ։ Եկեղեցին այսօր այդ ճանապարհի վրա է, որ բաց թողումները սրբագրվեն դիտակցված կերպով։ Հրապարայրապետի ամբողջ աշխատանքային օրն այսօր հենց հագեցած էր կադրային քաղաքականության մշակմամբ, որտեղ կանա նշանակել, որտեղ հոգեվորական նշանակել։ Ես մի օրինակ բերեմ ձեզ՝ Վրաստանում եկեղեցին ունի գրեթե բացարձակ պետական աջակցություն, մոտ 20 միլիոն ստանում է եկեղեցին պետությունից, բոլոր եպիսկոպոսները, այսինքն թեմակալ առաջնորդները ունեն պետական հովանավորությունը եւ պաշտոնական մեքենայով եւ պաշտոնական շքախմբով, այսինքն եւ հասարակության մեջ արդեն սա, ես չեմ, այսինքն եկեք ճիշտ հասկանանք, ես չեմ նշում, որ սա անշուշտ նաեւ կարող է իր բացասական դեր ունենալ, բայց ես երևույթն եմ արձանագրում։ Բայց կարծես թե մեր եկեղեցին էլ այդ ծառայական մեքենաների եւ հարմարավետության առումով ոնց որ թե խնդիր չունի։ Կարծես թե, որովհետեւ այդ ծառայական բոլոր մեքենաները գնվում են եկեղեցու կողմից եւ շրջանառության մեջ են դրվում եկեղեցու կողմից։ Շատ ճիշտ ենք ասել, կարծես թե, որովհետեւ ժողովրդի աչքին արդեն տեսեք այն թյուր պատկերացումը կա, որ պետությունից եկեղեցին վերցնում է մեքենաներ կամ պետությունից վերցնում է որոշակի արտոնություններ, դա բնավ այդպես չէ։ Եվ ես ինչ որ տեսա Վրաստանում, այսօր այստեղ հաստատում եմ, որ այդ առումով տեղեկացվածությունը մեր ժողովրդի, մեր հասարակության ինչ որ առումով կաղում է, եւ ես թույլ տվեք չմեղադրել, բայց այս առումով մեղավոր ճանաչեմ նաեւ զանգվածային մամուլի միստվար մասին, որովհետեւ ես նորից եմ նշում, ապա տեղեկատվության եւ ինչպես Ստեփանը նշեց, անգրագիտության ալիքը պարզապես երբեմն շշմեցնում է ինձ։ Պարոն Դանելյան, համարժեք արդյոք հասարակություն եկեղեցի այս փոխ արձագանքը, այսինքն հասարակության արձագանքը եկեղեցու գործողությունների եւ ընդհանրապես գործունեությանը եւ եկեղեցու արձագանքը հասարակական քննադատությանը։ Եկեղեցին արձագանքում է նրան, ինչ որ տեսնում է, իսկ ինքը տեսնում է բնականաբար եկեղեցի վերևի շերտը եւ համապատասխան ձեւի արձագանքում է, սակայն իմ կարծիքով եկեղեցուն կան տարբեր շերտեր, որտեղ եկեղեցուն կան եւ ապահով շերտեր եւ բավականին, ինչպես մեր հասարակությունում ասենք, սոցիալական առումով պաշտպանության կարիք ունեցող շերտեր, եւ եկեղեցու հոգեորականները նույնպես շերտավորված են, եւ իմ կարծիքով այն անարթարությունների համակարգը, որ կա մեր հասարակությունում, կա նաեւ եկեղեցում։ Այս առումով հայր Շահեն նշեց նաև կարգալույցների հարցը, որ կարգալույցության միջոցով փորձում են, ասենք, մաքրել եկեղեցին, իմ մոտ հարց է առաջանում։
այդ մեխանիզմը կարգալույցությունը, ինչպես է, ես ձեզ ասեմ նույն կաթոլիկ եկեղեցում, որտեղ կարա դրույթ, որ Ռոմի պապա անսխալական է, չէ, եւ ինքը ասենք, եկեք իրենք էս շարունակեմ միտքը, հա, նույնիսկ կաթոլիկ եկեղեցում կան որոշակի ընդհացակարգեր, այսինքն Ռոմի պապը չի կարա ասենք Աֆրիկայում մի որևէ հոգևորականի կարգալույց անի, որտեղ ստեղծում են հանձնաժողովներ, հանձնաժողովները քննում է դա, կան մեխանիզմներ, կան ներքին դատավորներ, դատական ացաններ, հա, պաշտպաններ, հետո այդ պրոցեսը բարձրանում է վերև, այսինքն մի քանի շերտով հիմնավորվում է, թե որ հոգևորականին կարելի է կարգալույց անել, որ հոգևորին չի կարելի, եւ կան համապատասխան հանձնաժողովներ։ Արդյոք դա կա Հայաստանում, որովհետեւ Հայաստանում իմ տպավորությունը այնպիսին է, որ ասենք առավոտյան վեհապարը կարող արթնանալ եւ որևէ մեկին ասել կարգալույց անել, տպավորությունը համանդա այդպիսին է եւ կարգալույց եղածների արձագանքը նույնպես այդպիսին է։ Եվ այս առումով դա շատ կարևոր հարց է, որովհետև մաքրում են ում եւ ինչի համար, որովհետև նույն այս Ժնևի հոգեվորականը, որը կարգալույց արվեց, ինքը ասենք մի գրքի հեղինակ է, որը բարեփոխումներին է նվիրվում, եւ Ժնևի համայնքը մի մասը ապստամբեց, ես ասեմ, սա ինձ ինչն է մտահոգում, որովհետև մենք Հայաստանում ունենք մի արատավոր հասարակություն, ավելի շուտ պետական կարգ, որ արտահայտում է տարբեր ազգային ինստիտուտներում, եւ այդ ագրեսիան գնում է դեպի Սփյուռք, որովհետեւ մենք նույն ՊԶՕ-ի դեպքերը հիշում ենք, չէ՞, այսինքն որոնք ասենք փողեր են լվացվում Հայաստանում որոշակի տանիքների տակ, այսինքն Հայաստանը իր այս արատավոր համակարգը արտահանում է Սփյուռք, եւ այնպիսի տպավորություն կա, որ այդ արատավոր բոնոպարտիզմը, հա, ես վեհապարեմ ինչ ուզեմ անեմ, արդեն գնում է դեպի Սփյուռք, որտեղ արդեն դիմադրությունը առաջանում, եւ սա շատ վտանգավոր է, մենք ոչ միայն Սփյուռք են կորցնում, այլ մենք դառնում ենք գաղափարապես Հայաստանի դեմ հանդես եկող Սփյուռք, շատ վտանգավոր պրոցես է, որովհետեւ օրինակ ես Սիրիլի Ստեփան, թույլ տվեք, բայց այստեղ նորից դա իմ կարծիքն է, դասից ես եկեղեցուն, որովհետեւ եկեղեցուն արդեն հայ եկեղեցում 7-րդ դարից սկսած կա եկեղեցական ատյան, կա եկեղեցական հանձնախումբ, որ գործում է կարգալուծության պարագային, տվյալ դեպքում նախկին Աբել քահանա Մանուկյանի պարագային 4 հոգուց բաղկացած հանձնախումբ կար, որին Տեր Աբել քահանան նամակով պատասխանեց, որ իր համար նվաստացուցիչ հանգամանք է ներկայանել հանձնաժողովին։ Այսինքն եկեք մի քիչ միգուցե նաև մեր թերությունն է, որ մենք ամեն բան չենք պարզաբանում ներքին հանգամանքներ ելնելով նաև կարգալույց եղածների որոշ բարոյական եւ նաեւ որոշ անձնական կողմերից, եւ կարգալույց չեղածների նաեւ բարոյական բժշկական, բայց մի հետաքրքիր բան կա, որ հայ եկեղեցում վեհապար հայրապետը երբեք առանց անձնաժողովի կարգալույց չի անում, դա կանոնական կետ է, սա մեկ։ Երկրորդը գիրքի հեղինակ է, թե գիրքի հեղինակ չէ, դա բնավ կապ չունի, Երվանդ Տերմինասյանը բազմաթիվ հատորների հեղինակ էր, բայց կարգալույց արվեց, որովհետև եկեղեցական կյանքում ի տարբերություն մեր պատկերացրած քաղաքացիական հասարակության կան նվիրապետություն, եւ սա ինչ առումով է նվիրական, այս նվիրապետությունը, որովհետև հոգեվորականը, երբ դառնում է հոգեվորական, պետք է հստակ գիտակցի, որ ինքը կատարում է 4 ուխտ, ուխտերից մեկը նվիրական ուխտերից մեկը հնազանդության ուխտն է։ Մենք հաճախ հասարակությանը, եկեղեցուն նայում ենք դրսից քաղաքացիական հասարակության աչքերով, բայց եկեք չմոռանանք, որ եկեղեցում կա կարգապահական հստակ դիսիպլին, հնազանդությունը, առանց սրա եկեղեցում, այսօր հայ եկեղեցում օրինակ որևէ հոգևորական ձեռնադրվել է, եւ պետք է գնա որևէ խուլ գյուղ Հայաստանի սահմանամերձ, եթե այդ հոգևորականն ասի ես ազատ եմ, ես չեմ ընդունում այդ որոշումը, ով պիտի գնա այդ խուլ գյուղ, օրինակի համար ես ուզում եմ խոսալ, ես իմ վերջացնեմ եւ գալով մյուս հարցին, որ վեհապարն առավոտյան զարթնեց, եւ ես պարզապես չեմ կարող ընդունել ականատես լինելով հանդերձ, այդպիսի բան չի կարող լինել, այդպիսի բան վեհապարը մոտ 10 տարի համբերեց Տեր Աբել քահանայի պարագային, 10 տարի 2001-ից մինչեւ այսօր, գուցե առանձին քննարկում է Աբել քաղաքացիական պարագային, դա միանշանակ հստակ է, որ հնարավոր է, որ օրինակ կարգալույց եղածների մի մասին տրվել է հնարավորություն վերադառնալու, եւ նրանք վերադարձել են, երևի մյուս կողմը նույնպես պետք է լինի, որովհետեւ նաեւ ֆինանսական հարցերը շոշափում, բայց ես ուզում եմ մի քիչ խոսակցությունը թեքել այլ կողմ, եկեղեցունը նկատմամբ բացական վերաբերմունքը հիմնական ալիքը սկսվեց 2008 թվականին, երբ որ եկեղեցին մտավ քաղաքականության մեջ եւ քարոզարշավին մասնակցեց, ասենք իշխանության կողմից, հա, մենք հիշենք նույն Նավասարդ եպիսկոպոսի այդ խաչով երթերը, հա, որպեսի նախընտրական երթերը, եւ բնականաբար հասարակության մի հատվածը,
որը քաղաքական այլ հայացքներ ունել, դարավ եկեղեցու դեմ։ Այսինքն եկեղեցին մտնելով քաղաքականության մեջ ինքը արդեն ամենայն հայոց եկեղեցի չէ ըստ էության։ Եվ սկսվեց այդ եկեղեցու վերաբերմունքը, եւ նույն նաեւ այս վերջի քննադատությունը Նավասար արքիեպիսկոպոսի նկատմամբ, հիշում եմ իր մի արտահայտությունը բառացի չեմ ելում, բայց մոտավորապես հետեւյալ միտքներ, որին համար հետաքրքիր չէ ով ինչ է ասում, հա, եւ այդ պատմությունները, որոնց պատասխանը չեղավ։ Եվ այս առումով իհարկե մենք ունենք հոգեվորականներ, որոնք ունեն այլ վարք, հա, ասենք բավականին եւ հարգված են, եւ կան հակառակը, եւ այդ հակառակը այդ վերևի շերտում է լինում։ Եվ չեք կարծում, որ կա այդ խնդիրը հայշայ եւ ակնհայտ դրսեւորումները վարքի, ինչպես որ մեր հասարակության մեջ միշտ եղել է եւ միշտ լինելու է, հաճախ եկեղեցական որոշ շերտեր կարող են արտահայտել հասարակության որոշ, այսինքն սա հայելային է այս հարաբերությունը։ Մյուս կողմից եկեղեցին ինչ որ առումով դուք նշեցիք քաղաքականության մեջ մտավ, իմ կարծիքով եկեղեցին երբեմն կարող է քաղաքական հայացքներ արտահայտել, ոչ եկեղեցին, եկեղեցական որոշ շերտեր կամ խաբեր։ Սակայն մեր հասարակության գլխավոր կաղացող կողմերից մեկն այն է, որ հավատացյալը միշտ եկեղեցին սկսում է անձնավորել։ Եթե ես հայ քրիստոնյա եմ, կամ ես համարում եմ, որ եկեղեցին մշակութային արժեք է ինձ համար, պատկերացրեք, որ մեկը հայ է, ջարդրտված հայերենով է խոսում, պիտի հիաստափենք հայերենից։ Իսկ թե հայ ավետարանական է կամ հայ կաթոլիկ ինքը հայ է, թե հայ չէ։ Գիտեք ինչ, ես անշուշտ որ հայ եմ, ինչպես հայ չէ։ Հայ է, հայ անշուշտ հայ է։ Իսկ հայկական մշակութային այդ վերելքը համարում եք, որ կաթոլիկ եկեղեցի սկսվեց 16-րդ դարում։ Չեմ կարող այդպես միանշանակ ասել, որտեղ դրա կողքին կա Միուրիշ Տաթևյան դպրոցի ֆենոմենը։ Այդ շահը մենք ունենք հոգևորականներ, որոնք հերոստատեսությամբ հայտարարում են, որ ով հայ առաքելական եկեղեցու չի, նա հայ չէ, ես կարամանուններ տամ, ուրիշի համար պատասխանում եմ, ես եպիսկոպոսներ են, թե մի առաջնորդներ են, ես ձեզ կարամ բերեմ եւ ուղղակի չստանամ հայտարարություններ։ Չէ, ես պատասխան չեմ տալիս ուրիշի համար, ես հստակ ասում եմ ձեզ մի բան, որ եկեղեցու մեջ, հայ եկեղեցու մեջ, օրինակ, մարդը հայ կաթոլիկ է, բայց Հայաստանի կամ հայ ժողովրդի համար այնքան բան է արել, ոնց օրինակ բազմաթիվ մշակութային դեմքեր եւ գործիչներ, որոնք եւ Հայաստանում եւ հայ եկեղեցու կողմից ճանաչված եւ ընդունված են։ Հայշայ, եթե բարձրաստիճան եկեղեցականը մասնակցում է իշխանական կուսակցության համագումարին, դուք դա չեք համարում արդյոք, որ ստվերը պայմանական ասած ընկնում է ամբողջ եկեղեցու վրա, եւ եթե հասարակությունը անձնավորում է արդեն այդ անձով է պատկերացնում եկեղեցին, դա օբյեկտիվ որոշակի ընկալում է հասարակության մոտ։ Նաեւ նկատի ունեմ, թե շքեղ վարքը, որը անձնական վարքն է եկեղեցական բարձրաստիճան եկեղեցականի, բայց դա նույնպես հասարակությունը օբյեկտիվորեն կարող է ընկալել որպես եկեղեցու վարք։ Հասարակությունը կարող է քննադատել անձին, բայց հասարակությունը ինձ թվում է եւ իմ կարծիքով երբեք չի կարող անձնավորել այն նվիրական արժեքները, որ մենք ունենք այսօր։ Իսկ եկեղեցին ինքը պետք է արդյոք դիրքորոշում հայտնի նման տարակուսելի վարք ցուցաբերող եկեղեցականի համար։ Դա պետք է հայտնի եկեղեցին, բայց դա այնպեսի վերին, այսինքն ատյանների խոսքը եւ սկզբունք, որովհետեւ այ եկեղեցում ընդհանրապես ինչպես բոլոր ավանդական հոփար եկեղեցիներում եպիսկոպոսն արդեն որոշակի աթորի եւ որոշակի իշխանության կրող է, եւ դրա համար գոյություն են հատուկ եկեղեցական ատյաններ, եւ պարտադիր չէ, որ հասարակությունը կարող է իր կարծիքը հայտնել, բայց երբեք արդարացի եւ ճիշտ չի լինի, որ հասարակությունը ստանձնի դատավորի դերը, իմ կարծիքով դատավորի այն իմաստով, որ կայացնի որոշում, որովհետեւ երբեք չգիտենք, ես մեկ անգամ եմ ասում, երբեք չգիտենք, թե իրականության մեջ տեղեկության, տեղեկատվության խորքի մեջ ինչեր կարող ենք գտնել։ Ես այսքան ժամանակ ցավի սիրտ եմ ասում, Հայաստանում թերևս Գագիկ Շամշյանից բացի չեմ տեսել մի լրագրողի, որ միջև վերջ գնում է, միջև վերջ, ընդհուպ միջև խորք, եւ միջև չի բացահայտում ճշմարտությունը, չի հանգստանում։ Այսինքն սա էլ նույնպես ֆենոմեն է, որ մենք պետք է տիրապետենք։ Ի վերջո մենք մեր հասարակության մեջ քաղաքացիական, եթե մենք այդ ձգտումն ունենք մաքսիմալ կատարյալ վիճակի հասնել, ուրեմն դա պետք է լինի ամենտեղ։ Շատ լավ, ես քանի որ ժամանակը սպառվում է, խնդրեմ մի վերջին հարցի պատասխանել։ Մենք ներկայումս ունենք պետություն, եւ մեր եկեղեցին կարծես թե պետք է գտնի իր դերը պետության մեջ։ Այդ առումով արդյոք կա ավանդական դերի վերանայման կարիք, անհրաժեշտություն եկեղեցու ավանդական դերի վերանայման, եւ ընդհանրապես եկեղեցու բարեփոխման անհրաժեշտություն, եւ հասարակական process-ներից հետ չմնալու անհրաժեշտություն։
անշուշտ կա, բնականաբար կա։ Դրա փորձերից մեկը արդեն համանդրության մեջ որոշ կետերի փոփոխությունն էր կրթական մակարդակով 2003 թվականին վարչապետ Անդրանիկ Մարգարյանի եւ Վեհապար Հայրապետի միջև կնքված պայմանագիր, այսինքն եկեղեցի եւ պետություն ներկայացնող անձերի միջև կնքված պայմանագիրն էր հայ եկեղեցու պատմության առարկա ներմուծելու մի շարք այլ ոլորտներում պետության հետ, օրինակ բանակի պարագային։ Այսինքն սրանք պրոցեսներ էին մի հսկա շարունակական ընթացքի, որի վերջո հանգեցնելու է մի որոշակի համագումարի, մենք չգիտենք։ Այսինքն սրանք բնական զարգացումներն են, բնականոն զարգացումներն այն երկխոսության, որ ընդհանրապես եկեղեցի պետություն այդ սֆերայի, այսինքն ասպարեզի պատմության մեջ բյուզանդական բառով հարմոնիա են ասում, սյուն հարմոնիա, այսինքն եկեղեցու եւ պետության խաղաղ համակեցությունը։ Նեոցիոն դա եկեղեցու եւ պետության, թե եկեղեցու եւ իշխանության համակեցությունը։ Չէ, եկեղեցու եւ պետության իշխանությունը կարող է փոխվել, պետությունը մնում է, հեսա պետք չէ շփոթել։ Երկրորդ, հասարակության այսօր գլխավոր խնդիրը հիմնականում բոլոր ավանդական ուղղափառ եւ հիմնականում ուղղափառ ընտանիքների պատկանող եկեղեցիների եկեղեցի հասարակություն խնդիրն է։ Որտեւ միջնադարյան մեր փորձը մեզ եկեղեցի պետություն հարաբերությունն է հարուստ կերպով տրամադրում, բայց եկեղեցի հասարակություն 14-15-րդ դարում չկար քաղաքացիական հասարակություն։ Այսօր civil society-ն այնքան զորեղ է, այնքան բազմաթիվ խնդիրներ կան, որոնց եկեղեցին բնականաբար չի կարող մանավանդ հայ եկեղեցու պարագային 10 տարվա, 20 տարվա մեջ 200-300 տարվա զարգացող պրոցեսին չես կարող պատասխան տալ։ Խնդիրներ կան, որոնք պետք է լուծվեն, բայց ես լավատես եմ ամենայն դեպս, որովհետև քաղաքացիական հասարակությունը, եթե իրեն համարում է քրիստոնեական արժեքների կրող եւ մանավանդ մեր պարագային, հայ իրականության պարագային, հայ ազգային եկեղեցու արժեքների, մշակութային արժեքների կրող, պետք է հստակորեն գիտակցի, որ լինելու են եւ բաց թողումներ, լինելու են եւ ձեռքբերումներ։ Ուրեմն դատավորի դեր ստանձնելը միշտ հեշտ է, սակայն ես մի արտահայտություն եմ սիրում միշտ ասել, թերությունները ընդհանրացնելը եւ լոզունգ դարձնելը շատ հեշտ է, առաքինությունները մասնատելը եւ դրանք առանձին-առանձին իբրև դիպվածային դիտարկելն էլ հեշտ է, բայց եւ թերությունները եւ առաքինությունները իբրև ընդհանուր շարունակական պրոցեսի երևույթ դիտարկելը շատ բարդ է, որտեղ դա ամեն մեկին տրված չէ։ Ուրեմն եկեք դատավորի դերը ստանձնելուց առաջ մտածենք, թե մենք ինչ հասարակության մեջ ենք ապրում։ Շատ լավ։ Նախ այդ պնդումը, որ մենք պետություն ունենք, ես վերջերս գնալու սկսում եմ ավելի կասկածով վերաբերել, երբեմն ինձ թվում է մենք պետություն արդեն չունենք։ Ես ավելի լավատես եմ ուրեմն։ Պետության գերեզմանակարը ինձ շատ հիշեցնում է մեր այսօրվա վարչապետին եւ այդ տեսքը կունենա։ Չէ, մենք պետություն ունենք, փառք ասում ունենք։ Ինչ վերաբերում է եկեղեցու դերը, ես ուզում եմ ասեմ, լատինական Ամերիկայի շատ երկրներում, այդ թվում նաեւ Բրազիլիայի տնտեսական ծաղկումը եւ այնտեղի ժողովրդավարությունը շատերը կապում են հենց այնտեղի կաթոլիկ եկեղեցի գործունեության հետ, որը կանգնեց հասարակության կողքը եւ սկսեց պայքարել իշխանության դեմ հանուն որոշակի իդեալների, սոցիալական արդարության, ընդհանրապես արդարության, հավասարության եւ պարության սկզբունքներին։ Մի մոռացեք, որ Բրազիլիայում եմ, խոսքը Բրազիլիայի մասին։ Հայաստանում ես տեսնում եմ հակառակը, եկեղեցին հակառակ դիրքերում է, ինքը ասենք անարդարության կողքն է կանգնած, որ այսօր իմ տեսակետն է իշխանությունն է մարմնավորում, օլիգարխները եւ այլն եւ այլն։ Եվ այս առումով ես շատ վատատես եմ եւ եկեղեցու դերը շատ բացական եմ գնահատում, դա իմ անձնական տեսակետն է։ Ինչ վերաբերում է հարմոնիային, գիտեք ինչ, այդ բյուզանդական այդ հարմոնիան, իսկ բյուզանդիայում պայքարը շատ միշտ ուժեղ գնում էր եկեղեցու եւ իշխանության միջեւ, հատկապես 7-ից 9-րդ, 10-րդ դարերում այդ հարմոնիայի գաղափարը այսօր նույնպես Ռուսաստանում են շատ օգտագործում, եւ հասարակությունը այդ հարմոնիային դեմ է, որովհետեւ իրականում հարմոնիան ոչ թե եկեղեցի հասարակությունն է, այլ եկեղեցի իշխանության մեջ է։ Ես հույս ունեմ, որ այդ հարմոնիան Հայաստանում այդ տեսքում տեղի չի ունենա, եւ ես հույս ունեմ, որ եկեղեցին կկանգնի արդարության կողքը։ Եկեղեցին միշտ արդարության կողքն է, անկախ նրանից, թե ինչ անձնավորումներ մենք կարող ենք տալ։ Շատ շնորհակալ եմ մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր ժամանակը սպառվեց, բայց թեման իհարկե անսպառ է եւ մի հաղորդման շրջանակում հնարավոր չի պատասխանել բոլոր հարցերին։ Երևի թե առաջիկայում նորից առիթներ կլինեն այս թեմային անդրադառնալու համար։ Հետևեք դիսկուրսի հաջորդ թողարկումներին։